Շարունակում ենք։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը կոչ է արել Հայաստանի իշխանություններին կենտրոնանալ առկա իրողությունների վրա Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման ճանապարհային քարտեզ մշակելու համար։ Ըստ Թուրքիայի նախագահի, տարածաշրջանում այժմ նոր կարգ է հաստատվում։ Ժամանակն է մի կողմ դնել անհիմն հիշողությունները, ավելի լավ է գործել ելնելով ներկա ժամանակի իրողությունից, Թուրքիայի նախագահն է ասում։ Նա նշել է, թե հիմա Փաշինյանը դա էլ է հասկանում, այժմ ժամանակն է իրատեսական հիմքի վրա ստեղծել նոր ճանապարհային քարտեզներ։ Էրդողանը հույս է հայտնել, որ իր բարերով Հայաստանը կազատվի այն խավարից, որի մեջ իրեն ձգել է Սփյուռքը և կընտրի նորի սկիզբը ուղին պայծառ ապագայի համար։ Հնարավորությունների պատուհանը միշտ չի բացվելու և անհրաժեշտ է արդյունավետ օգտագործել պահը, նշել է Թուրքիայի նախագահը։ Ի դեպ, Ստամբուլի նահանգապետը երրորդ տարին անընդմեջ արգելել է Ստամբուլում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված միջոցառում իրականացնել։ Ի դեպ, երեկ Թուրքիայի նախագահը այցելել էր Բաղդադ և Էրբիլ, Միլիեթի գնահատմամբ դա արդյունավետ ուղևորություն էր, կողմերը ստորագրել են այսպես կոչված զարգացման ճանապարհի համաձայնագիր, խոսքը 1200 կիլոմետր երկարությամբ երկաթուղու և ավտոմայրուղու մասին է, որ Իրաքի նավահանգիստները պետք է կապի Թուրքիային, հեռանկարում նաև Եվրոպային, նախնական հաշվարկով տրանսպորտային այդ ենթակառուցվածքի արժեքը 17 միլիարդ դոլար է։ Իսկ Թուրքիայի տնտեսությունը հիմա խունկ է շնչում։ Պաշտոնական տվյալներով սղաճը հասնում է 123%-ի, անկախ փորձագետների գնահատմամբ այն գրեթե 2 անգամ ավելի է։ CNN Թուրքի աղբյուրների տեղեկացվածությամբ առաջիկայում տեղի կունենա կառավարության կազմի արմատական փոփոխություն, միայն 3 նախարար կպահպանեն պաշտոնները, խոսքը հավանաբար արտաքին գործերի, պաշտպանության և ներքին գործերի նախարարների մասին է։ Տնտեսական ցունամի ապրող Թուրքիան հազիվ թե կարող է զարգացման ճանապարհի կառուցման ծախսերը հոգալ։ Բաքվի իշխանամերձ լրատվամիջոցի կարծիքով էլ նախագիծը կպաշտպանեն Արաբական Միացյալ Էմիրություններն ու Չինաստանը, ինչից հասկացվում է, որ Էրդողանի Բաղդադի երկաթուղին բացառապես քաղաքական նախագիծ է։ Մունիցիպալ ընտրություններում պարտությունը սասանել է նրա ներքին հեղինակությունը, իսկ դա չի կարող շանրադառնալ Թուրքիայի արտաքին քաղաքականությանը։ Էրդողանը պատրաստվում է նաև Վաշինգտոն ուղևորության, Գազայում պատերազմի մեկնարկից կարճ ժամանակ առաջ հայտնի էր դարձել, որ Միացյալ Նահանգները հովանավորում է Հնդկաստան մերձավոր արևելք Եվրոպա տրանսպորտային հաղորդակցության մի նախագիծ, որը շրջանցում է Թուրքիան։ Հենակետային էին դիտվում Իսրայելի նավահանգիստները։ Էրդողանին պետք է ամերիկյան նախագահին ցույց տալ, գուցե որ կարող է Բաղդադի երկաթուղու այլընտրանքային տարբերակ իրացնել։ Ուշագրավ զարգացումներ են տեղի ունենում նաև Կենտրոնական Ասիայում՝ Ղազախստանն ու Ուզբեկստանը, Ուզբեկստանը և Տաջիկստանը, նույնիսկ ոխերին բարեկամներ Տաջիկստանն ու Կիրգիզիան ռազմավարական համագործակցության մասին երկկողմ պայմանագրեր են ստորագրում։ Թուրքական աշխարհի Էրդողանյան նախագծին ի հակակշիռ Եվրամիությունը փորձում է Կենտրոնական Ասիայում մեծացնել ազդեցությունը։ Թուրքիային այդպես էլ չի հաջողվում ռուս-ուկրաինական կարգավորման մոդերատոր դառնալ։ Եվ այժմ զրուցելու եմ թուրքագետ Նելի Մինասյանի հետ։ Բարի երեկոտիկին Մինասյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Ես թվարկեցի այս վերջին օրերի կարևոր իրադարձությունները, բայց բնականաբար սկսենք Էրդողանի հայտարարություններից Հայաստանի մասով։ Ինչ է ակնարկում ապրիլի 24-ի նախորեին Թուրքիայի նախագահը։ Բարև ձեզ։ Նախ նշեմ, որ ըստ էության Էրդողանի ելույթի մեջ որևէ նոր բան չկար, որտեղ այդ միտքը ըստ էության տարբեր ձևակերպումներով Թուրքիայի ղեկավարությունը, այդ թվում նաև նախագահը անընդհատ 44 օրյա պատերազմից հետո ուրեմն նշում են։ Ես այստեղ մեկ կարևոր հանգամանքի վրա ուշադրություն կդարձնեի, և դա այն է, որ իսկապես տարածաշրջանում տեղի են ունենում լուրջ փոփոխություններ, և իրականում ստատուս քվոն, որը որ փոխվեց 44 օրյա պատերազմից հետո, ըստ էության այդ ստատուս քվոյի հաստատման այսպես գործընթացն է, որտեղ որ փաստորեն Թուրքիան ունի մասնակցություն, ներգրավվածություն, և այստեղ ըստ էության Թուրքիան հենց իմ կարծիքով Էրդողան իր խոսքում հենց դա է ուզում նշել, իսկ այդ դեպքում ըստ էության Հայաստանը ևս պետք է հաշվի նստի Հարավային Կովկասում Թուրքիայի դերակատարման հետ, իհարկե որը բազմաշերտ է,
այսպես բազմաշերտ գործոնների մասին է խոսքը։ Այո, ես ուզում եի հարցնել, որ գործողություններն են, որոնք մեզ հուշում են, որ ստատուս քվոն փոխվում է եւ այդտեղ դերակատարություն ունի Թուրքիան, որի հետ պետք է Հայաստանը հաշվի նստի։ Գիտեք, ամենակարևոր փաստը այն է, որ ըստ էության Արցախում հայ բնակչությունը, այսպես ենթարկվեց էթնիկ զտման, եւ փաստացի այսօր Արցախը հայաթափվեց։ Եվ ռուսական խաղապարակելությունը, որը որ 44-օրյա պատերազմի արդյունքում տեղակայվել է այնտեղ, ըստ էության մենք արդեն տեսնում ենք նրանք անգամ ժամկետից շուտ դուրս են գալիս, եւ սա ուղղակի այսպես ձախողված առաքելու առաքելություններից մեկն է միջազգային հարաբերությունների պատմության մեջ, եւ ակնհայտորեն այդ իրավիճակին Ադրբեջանը հասել է Թուրքիայի օգնությամբ։ Եվ այստեղ խոսքը ամենևին չի վերաբերվում միայն Թուրքիայի ցուցաբերած ռազմական աջակցության Ադրբեջանի ամբողջ պատերազմի ընթացքում, այլ այստեղ նաև դիվանագիտական աջակցության մասն է խոսքը, մասնավորապես Ռուսաստան-Թուրքիա, հա, այսպես հարաբերություններից, կամ Ռուսաստան-Ադրբեջան, որտեղ որ ռուսական կողմը մի կարծիքով հաշվի առել թուրքական գործոն այս բոլոր ուրեմն զարգացումների, ինչն էլ որ ըստ էության հանգեցրեց ներկա իրադրությանը, եւ փաստացի Ադրբեջանը, ես բազմիցս եմ նշել, կրկին նշեմ, որ դեռ 2008 թվականից հետո սկսված գործընթացներից, այդ ուրեմն ռուս-վրացական պատերազմից հետո Ադրբեջանը վերջնականապես թեքվեց դեպի Թուրքիա, թուրքամետ քաղաքականություն է վարում, եւ ստեյցյան այսօր կարելի ասել, որ այդ քաղաքականության արդյունքներն են, որոնք որ բերեցին ներդաշնակում ստատուս քվոյի փոփոխության։ Ինչ այդ նոր իրողություններ ասելով, այսինքն Թուրքիայի նախագահը հենց սա նկատի ունի, հա, որ Հայաստանը պետք է ածանցվի այդ իրողություններից եւ ճանապարհային քարտեզ մշակի հարաբերությունների կարգավորման։ Իմ կարծիքով այո, դա առաջին հերթին նկատի ունի։ Այստեղ մենք իհարկե կարող ենք մի փոքր ավելի գլոբալ նաև իրադրությունից խոսել, երբ որ տեսեք, մենք զուտ փաստ չենք արձանագրում, հա, որ ռուսական հաղապարակելությունը թողնում է Արցախի տարածքը, դա նաև ենթադրում է ստեյության, որ Հարավային Կովկասում արդեն ռազմավարական դիրքեր է Ռուսաստանը զիջում։ Իհարկե դեռ իմ կարծիքով վաղ է խոսել, թե այդ վակումը, այս բալանսի փոփոխությունը ինչպես կլծվի, արդյոք Թուրքիան կկարողանա դա լծնել, որտեղ մենք տեսնում ենք նաև Իրանի շատ ակտիվությունը, մենք տեսնում ենք Արևմուտքի ակտիվությունը, մասնավորապես ԵՄ-ի ակտիվությունը, այսինքն ակտիվ գործընթացներ են, բայց կա հստակ հանգամանք, որ Թուրքիան Ադրբեջանում ունի ազդեցություն բոլոր ոլորտներում, եւ դրանք ավելի խորանալու միտում ունեն, եւ ունի որոշակի տնտեսական ազդեցություն, հետաքրքրություններ նաեւ Վրաստանում։ Այսինքն ստեյության Հարավային Կովկասում միայն Հայաստանում է, որ չունի նա այսպես, այսինքն մեխանիզմներ չի ձևավորել Հայաստանի հետ քաղաքականության համատեքստում, եւ իմ կարծիքով ավելի շատ հենց նաև դա նկատի ունեն, որտեղ հարաբերությունների հաստատումը, կարգավորումը ավելի շուտ, սահմանների հնարավոր բացումը, առևտրատնտեսական հնարավոր այսպես գործողությունները, այսինքն գործընթացներ են, որոնք որ Թուրքիան կփորձի օգտագործել իր դիրքերի ամրապնդման համար։ Մեկ ճշտող հարց, հա, Էրդողանի այս հայտարարությունը Հայաստանի մասով, սա հայտարարություն է հարաբերությունների կարգավորման պատրաստակամության մասին, թե հայտարարություն հարաբերությունների կարգավորման պատրաստակամության մասին, բայց նախապայմաններով։ Իմ կարծիքով երկրորդը, որովհետև նաև այստեղ ես ավելին տեքստը կնշեի, որ նրա արտահայտությունից մենք ավելի կրկին նկատելի այսպես ճնշումների, հա, քաղաքականությունը։ Ակնհայտ է, որ տեղ ունեցած այս բոլոր գործընթացներում ամենատուժող կողմը Հայաստանն է,
փաստացի չկարողանալով պաշտպանել իր դիրքերը, ինչու նաև պաշտպանել Արցախի ժողովրդի այսպես իրավունքները, եւ նրա այդ գործողությունների ստեյության տրամաբանական ուրեմն շարունակությունն է։ Ավելի շատ ես կասեի ճնշումների ուժի դիրքից է նա ուրեմն իր նախադասությունները կազմում։ Տիկին Միրասյան, ես նշեմ նաև, որ եթե մենք հիշում ենք, եթե չեմ սխալվում վերջերս էր, որ թուրքական մեջլիսը երկարաձգել էր օրինակ նույն Աղդամուն գործող ռուս-թուրքական այդ մոնիթորինգային կենտրոնը, դա ինձ առաջ 2023-ի հուլիսին կարծես Էրդողանը հայտարարեց, որ 25-ին պետք է դուրս գան ռուս խաղաղապանները, այնուհետև էս վերջերս այդ մոնիթորինգային կենտրոնի ժամկետը երկարաձգվեց եւ հիմա թուրքերը եւ ռուսները դուրս են գալիս, այդ մոնիթորինգային կենտրոնը դուրս է գալիս։ Գիտեք, այդ կենտրոնի մասին արդեն տեղեկություններ տարածվեցին, որ դա դադարեցրել է իր գործունեությունը։ Երբ որ մենք լսեցինք արդեն, որ ռուսական կողմը դուրս է բերում հաղապարակելությունը, հենց այդ ժամանակ տեղեկատվություն տարածվեց, որ մոնիտորինգային կենտրոնը դադարեցրել է իր գործունեությունը, որտեղ իմ կարծիքով այլևս իմաստ չկար, եւ գուցե դա հենց հիմնադրումից հետո չէր էլ աշխատում, այսինքն ինչն էին կոորդինացնում, այստեղ մի փոքր Շտեյն մոնիտորինգի ենթարկում առհասարակ, երբ որ Արցախը այդ ընթացքում ենթարկվում էր ահաբեկչությունների, ոտնձգությունների, շրջափակման, մարդկանց առևանգման, ոստիկանների սպանության։ Այո, այո, մենք կարող ենք այդ շարքը իհարկե թվել, բոլորը ասել, եւ տեսեք, այստեղ երբ որ ես խոսեցի Ռուսաստանի ռազմավարական պարտության մասին, սա նաեւ այդ տեսեք նույն սա դրա ցուցիչն է։ Այսինքն ոչ միայն ռուսական կողմը էական ազդեցություն չկարողացավ կամ չուզեցավ, թեև ես ավելի հակված եմ կարծելու, որ չկարողացավ օբյեկտիվ պատճառներով ուրեմն ազդելու իրադարձությունների վրա, այսինքն դարձավ մի տեսակ անիմաստ, եւ նրանք որոշեցին դուրս գալ այնտեղից, եւ այնտեղ թուրքական կողմը բնականաբար շարունակի գործունեությունը։ Դեռևս 44 օրյա պատերազմից հետո լուրեր կային, որ Թուրքիան փորձում է առաջարկում ավելի շուտ Ադրբեջանի իշխանություններին, Ադրբեջանի արդեն տարածքում, խոսքը Նախիջևանի մասին չէ, ռազմական բազաներ ստեղծել, եւ որոշ մասնագետներ անգամ այդ մոնիտորինգային կենտրոն այդպես ինչ որ նախահիմքեր էին համարում, թեև որոշ այսպես դիալներով, որ ոչ պաշտոնական, բայց որոշակի ռազմաբազաներ թուրքական գործում են, ուցե դրանք այդքան իմաստով ռազմաբազաներ չեն, բայց համնային դեպս թուրքական ռազմական ներկայության մասին է խոսքը, բացի այն, որ զինված ուժերում նրանց ուրեմն ներկայացվածությունը կա տարբեր ոլորտներում, եւ նրանք ադրբեջանական այսպես բանակում տարբեր աշխատանքներ են իրականացնում, խոսքը դրա մասն է, եւ տեսեք հիմա ռուսական կողմի ամբողջական դուրս գալով Էության մեջ Ադրբեջանի տարածքից, իմ կարծիքով, այստեղ արդեն Թուրքիայի համար լրիվ հնարավորություններ է ստեղծվում, որպեսզի նա արդեն այս առումով ավելի խորացնի իր գործողությունները, եւ չեմ բացառում, որ մենք կլսենք ինչ-որ ռազմաբազաների ստեղծման մասին։ Այո, ես հենց դա եմ ուզում հարցնել, արդյոք դա նաեւ ենթադրում է Արցախում թուրքական ռազմական ներկայություն։ Այդ դեպքում ես կարծում եմ, այո, այդ դեպքում Հայաստանը ինչպես պետք է օրինակ վերաբերվի իրադարձության նման հնարավոր զարգացմանը, հա՞։ Իրականում Հայաստանը ինչպես պետք է վերաբերվի կամ ինչպես պետք է արձագանքի, շատ նման սահմանափակ, հա, հնարավորություններ պարունակող իրադարձություն է։ Այսինքն Հայաստանը ինչ հնարավորություններ ունենա, այս հարց, այս սա է ամենակարևորը, առաջին, եւ երկրորդ, ինչպես կձևավորվի, ինչպես կդասավորվի միջազգային ուրեմն իրադրությունը, ինչպես կընթանա Ռուսաստան արևմուտք հետագա սրումը, եւ դա ինչ ազդեցություններ կունենա Հարավային Կովկասի վրա, սա իմ կարծիքով առաջին գլխավոր այսպես կողմը կլինի։ Ամենայն դեպս մենք տեսնում ենք այս պահին Ռուսաստանի տակտիկական, եւ ես անգամ նշեցի ռազմավարական նահանջն ու պարտությունը։
Երկրորդ կարևոր խնդիրը իմ կարծիքով դա մերձավոր արևելյան այսպես իրադարձություններն են։ Թե մերձավոր արևելքում հետագա ինչ գործընթացներ տեղի կունենան, մասնավորապես մեր հարևան Իրանի հետ կապված, ինչ ուրեմն գործընթացներ տեղի կունենան, սա երկրորդ կարևորագույն խնդիրն է։ Եվ վերջապես երրորդը, որի համար ստեղծյալ ամենամեծ քաղաքականությունն այսօր տարվում, դա կոմունիկացիաների հարցն է, թե կողմերը ինչ համաձայնությունների կգան տարբեր կոմունիկացիոն ծրագրերի հետ կապված։ Այս բոլորն էլ ստեղծյալ Հայաստանի կստեղծեն մանևրելու կամ ավելի ակտիվ քաղաքականություն վարելու հնարավորություն, սա առաջին, և երկրորդ, մյուս կողմից ակնհայտորեն այստեղ նաև ուժային խնդրի մասին պետք է խոսքը գնա, և ուժային բալանսի վերականգնումը, և այս ոլորտի հետ կապված ընդհանրապես ուրեմն գործընթացները, իսկ ընդհանուր թե ենթադրենք օրինակ Թուրքիան որոշի այս Արցախի բուն տարածքում օրինակ ինչ-որ մի գործնություն ծավալել, օրինակ տեսեք Շուշին ինչ-որ հայտարարել են, չգիտեմ, համաթուրքական երիտասարդական մայրաքաղաք, ինչ-որ միջոցառումներ են անում, այդպես Շուշիի փոքր մակետով թուրքական ինչ-որ քաղաքներում են ինչ-որ մշակութային բաներ բացել, ասենք եթե փորձի, եթե հյուպատոսարանը բացի, ինչի մասին կրկին խոսակցություններ կային, այսինքն Հայաստանը էության մեջ այս պահին իրատեսական, եթե մենք նայենք, բացի դատապարտելուց, իմ կարծիքով այլ գործողությունների ուղղակի չի կարող լինել։ Եվ կխնդրեմ անդրադառնալ թուրք-ռուսական, թուրք-ամերիկյան հարաբերություններին, հաշվի առնելով, որ կարծես թե Պուտինի այցը Թուրքիա այդպես էլ չի կանում, և հակառակը կարծես Էրդողանը պատրաստվում է մեկնել Վաշինգտոն։ Ինձ շատ հետաքրքիր հարց տվեցիք երկու ուրեմն խնդիրների մասին, որոնց հետ կապված իրականում բազմաշերտ են, հա, իրադարձությունները, բնականաբար նաև վերլուծությունները, բայց ես փորձեմ հնարավորինս կարճ համեցեք։ Ակնհայտորեն ռուս-թուրքական հարաբերություններում սառեցման process է տեղի ունենում, և սա տեղի է ունենում թե քաղաքական և թե տնտեսական ուրեմն ոլորտներում։ Տնտեսականի հետ կապված վկայում են վերջին ամսվա ամիսների ցուցանիշները, որոնք ցույց են տալիս, թե ինչ չափով է կրճատվել երկու երկրների միջև ապրանքաշրջանառությունը և առևտուրը։ Եվ այստեղ պետք է նշեմ, որ ստեղծյալ ամերիկացիները կարողացել են իրենց համար որոշակի լուծել այս խնդիրը, որտեղ ամերիկյան կողմից շատ մեծ ճնշումներ կային Թուրքիայի վրա։ Այսինքն այս ոլորտում մենք առաջիկայում կարծում եմ դրական փոփոխություն, որ կրկին նախկին ծավալների կգա, առևտրաշրջանառությունը կմեծանա, տնտեսական հարաբերությունները կաշխուժանան, իմ կարծիքով իրատեսական չի, չենք տեսնի դա։ Իսկ քաղաքական առումով այս ոլորտը ամենահետաքրքիրն է։ Սովորաբար ռուս-թուրքական հարաբերությունները, որոնք որ վերջին շրջանում բավականին լավացել էին, սերտացել էին անգամ կարելի ասել, դրանք ուրեմն ինստիտուցիոնալացված հարաբերություններ չէին։ Այսինքն երկու երկրների միջև գույություն ունեցող այդ հարաբերությունների լավացումը ավելի շատ կապված էր երկու երկրների լիդերների, հա, այսինքն անձնական էր այդ հարաբերությունները։ Դրա համար օրինակ ռուսական կողմի վերլուծաբանները շատ են օգտագործում լիդերային դիվանագիտություն այս արտահայտությունը։ Այսինքն լիդերային դիվանագիտություն այն է, որ երկու առաջնորդները կարող են ուղղակի միմյանց հետ երբեմն բանավոր, այսպես տղամարդավարի ջենտլմենական համաձայնությունների գալ ու լուծել որոշակի խնդիրներ, բայց ստված համակարգերի չեն վերածվում։ Ինչը որ մենք տեսնում ենք ռուս-թուրքական ուրեմն հարաբերությունների պարագայում, այսինքն եթե ինստիտուցիոնալացված հարաբերությունների չեն վերածվում, հետևաբար դրանց հետագա զարգացումը կամ ավելի խորացումը այսպես հարցականի տակ է դրվում, ինչ որ առումով, ինչ որ մենք այսօր կրկին տեսնում ենք։ Եվ սրան զուգահեռ բնականաբար Թուրքիան փորձում է իր Էրդողանը ավելի շուտ փորձում է կրկին հարաբերությունները
վերականգնել արևմուտքի մասնավորապես Միացյալ Նահանգների հետ, քանի որ ամենաառաջինը սոցիալ-տնտեսական խնդիրների հետ է կապված եւ ակնհայտ է, որ առանց արևմտյան խոշոր ներդրումների Թուրքիան հազիվ թե կարողանա հաղթահարել տնտեսական ճգնաժամը, որը գնալով ավելի խորանում է, եւ բացի տնտեսական այս խնդիրներից, իհարկե կա նաև այնտեղ այլ խնդիրներ, մերձավոր արևելքի հետ կապված խնդիրներ, ուրեմն ռազմական ոլորտի հետ կապված խնդիրներ, խոսքը մասնավորապես F-16-երին է վերաբերվում, քրդական խնդիրը եւ այս բոլորը, որոնք որ Թուրքիայի համար առաջնային են հանդիսանում եւ որոնց հետ կապված բոլոր այսպես բանալիները ուրեմն Վաշինգտոնի հետ հարաբերություններն են։ Եվ պատահական չէ, որ Էրդողանը ուղարկեց Միացյալ Նահանգներ երկու իր այսպես մոտիկ մարդկանց կամ երկու իր հիմնական քաղաքականության այսպես կուրսը մշակողներին, դա ուրեմն Միթի ղեկավարն Իբրահիմ Քալենը եւ հատկապես Ֆիդանը արտաքին գործերի նախարար, որոնք էլ էության մեջ նախապատրաստեցին արդեն այցելությունը Էրդողանի մայիսի 9-ին է նախնական տվյալներով տեղ ունենալու, եւ ստեյցյան այստեղ արդեն շատ բան ակնհայտ կդառնա, թե Թուրքիան ինչ ավելի շուտ Էրդողանը ինչ չափով կկարողանա հասնել ամերիկյան ուրեմն աջակցանը կամ Ամերիկայի հետ այս իմ կողմից թվարկած խնդիրների կարգավորմանը, որն էլ բնականաբար տանելու է Ռուսաստանի հետ հետագա հարաբերությունների ավելի վատթարացմանը։ Շնորհակալ եմ մեկնաբանությունների համար։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի թուրքագետ Նելի Մինասյանի հետ։ Այսքանով ավարտում ենք մեր այսօրվա տեղեկատվական վերլուծական թողարկումը, հուսամ եթերը ձեզ հետաքրքիր էր, առաջին դրատվականը հետևում է իրադարձությունների զարգացմանը, շարունակեք մնալ մեզ հետ, ես Ժիրայ Ոսկանյանն եմ։